Սա նրա մասին չի, որ մենք պետք է ուղղակի այդպես վերցնենք Ռուսաստանը կամ մի որևէ այլ երկիր ու սենց ինչ ասում է անենք։ Ստեղ հարցը այն է, որ մենք մեր շահը ու մեր առաջնահերթությունը պետք է դնենք։ Իսկ օրինակ հետ գնանք, հա, այդ ժամանակներ ինչի էր, օրինակ, տենց համառորեն այդ ռուսական դպրոցները փակում են վաղվա ղեկավարությունը, այդ ինչ որ տենց սուպեր հայկական շահից էր բխում կամ արդյոք դա առաջնահերթ էր, թե ուղղակի արևմուտքից էր այդպես ասած։ Հիմա սրանք ամեն ինչ փորձում են իբր ինքնիշխանությամբ հիմնավորել, բայց երբ որ Ալիևը կանգնում ասում է Հայաստանը չպետք է բանակ ունենա ու 5 միլիոն բնակչություն, բա ինչ չեն կանգնում ասում խես մեր ներքին գործերին միջամտում։ Դե ինքնիշխանը կադաստրի վկայական է ուզում Երբ որ Բոլտոնը 2018-ին ասում էր Հայաստանը պետք է ազատվի պատմական կարծրատիպերից, գաղափարներից, վստահ էր Հայաստանը մեր թոքաշեին միան ասեին հոպ արխես մեր ներքին գործերին միջամտում։